շնորհակալ ենք, որ եկաք տաղավար այս եթերին, մի քանի թեմաներ եք առանձնացրել եւ այսպես երևի Ես եւս շնորհակալ եմ։ Սիրով։ Երեկ ազգային ժողովում ճեպազրույցի ժամանակ Ալեն Սիմոնյանը ասում է, որ Ռուսաստանը մեծ փողեր է ծախսում Հայաստանում հիբրիդային պատերազմ իրականացնելու նպատակով։ Երկրորդ նախագահի հասցեին ասում է Ռուսաստանի շպիոն է։ Ես կխնդրեմ այս հայտարարություններին դուք անդրադառնաք, այս ամեն ինչը ինչի ցուցիչ է, նաև ուրբաթ օրը եթե ընտրություններ լինեն, ինքը ասում է վստահ եմ 50+1-ով հավաքելու ենք ձայներ։ Ժողովուրդը վստահում է Փաշինյանին եւ իր թիմին։ Ալեն Սիմոնյան հավերժ մարմնավաճառ սուբյեկտին անդրադառնալ արդեն կարծես թե պատվից ցածր է, բայց բոլոր դեպքերում, քանի որ որոշակի պաշտոն է գրավում եւ հանրային եթերում իր ցինիկ վարքագիծը շարունակաբար դրսեւորում է, ստիպված ենք երբեմն նաեւ կանգ առնել նրա առանձին մտքերին, ինչպիսին դուք նշեցիք, հայտարարում է, որ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է